ամեն ինչ ֆանտաստիկ է, այո, ողջույն, ողջույն, տեսնում արձագանքում են, ժող, մի քիչ պետք է խնդրեմ, որ ավելի ինտերակտիվ և ավելի ակտիվ լինեք մի պարզ պատճառով, որովհետև իսկապես այսօր ես ցույց եմ տալու քեյս ուղղություն, որը որ երբեք դրա մասին դեռևս չենք խոսել, իսկապես շատ հետաքրքիր է լինելու, և մեր Facebook-ում ովքեր որ միացել են, Facebook-ի ժողովուրդը ովքեր որ միացել են նայում են մեզ, և ովքեր կմիանան դեռևս Facebook-ը լքելուց հետո, իրականում քեյսը շատ ասենց ասած անհատական է և շատ առանձին է, հանրայնացման ենթակա չի, բայց ասենց նեղ փոքր միջավայրում մենք կարողանանք դիտարկել, դրա համար ես ամեն դեպքում բոլոր նրանց, ովքեր որ մեզ միանալու են, ասեմ, որ Facebook-ից անմիջապես կարող եք անցնել, ես կխնդրեմ մեր երեխեքը, Ինեսան, եթե դժվար չի, տեղադրի վեբինարի հղումը, որով որ կարող եք վեբինարին մասնակցել, get response-ի login pass-ը, որտեղ որ կարող եք մասնակցել, login pass-ը չէ, գրանցման ֆորմա, որտեղ որ կարող եք մասնակցել, դրա համար առաջարկում եմ անպայման get response-ով միանալ, խոսքս ուղում եմ Facebook-ի հետևորդներին, ասեմ, որ այսօր խոսելու ենք ինչի մասին, թե ինչպես ճգնաժամային իրավիճակում, մասնավորապես COVID-ի ժամանակ, կրկնակի և ավելացնել edge-ի ներգրավվածությունը, edge-ի հասանելիությունը, կոնկրետ գործողություններ և կոնկրետ ուղություններ, և որին որ այդ ամենի ինչին մենք հասել ենք մեր թիմի միասնական աշխատանքի շնորհիվ, և բոլոր նրանք, ովքեր որ վեբինարի կաբինետում են, իրենք կտեսնեն այդ ամեն ինչը, ովքեր որ վեբինարի կաբինետում չեն, համապատասխանաբար ցավոք իրանք անհասանելի են լինելու, դրա համար ամեն դեպքում առաջարկում եմ մինչև վեբինարի ավարտը գոնե հասցնեք միանալ, որովհետև կարծում հետաքրքիր կլինի, երևի այսքանով արժեր հրաժեշտ տալ մեր Facebook-ի հետևորդներին, բայց մի անգամ եւս հիշեցնեմ, որ Smartology-ն ըստ էության մտել է զարգացման ամփուլ, որ մենք փորձում ենք հիմա ավելի ակտիվ լինել եւ ավելի օգտակար լինել, եւ մասնավորապես հունիսի 15-ից սկսում ենք SMM0-ից սկսնակների համար ծրագիրը, որը իր բովանդակային մասով բոլորովին տարբերվում է, որովհետև 3 և առաջի օրը մեր անվճար վեբինարների շարքի ժամանակ մանրամասն խոսել եմ, ներկայացրել եմ խնդիրները և խնդիրների ուղղությունները, հերթականությունները, որոնց մասին որ այսօր նույնպես որոշակի կասեմ, հաստորեն գրանցման ֆորման դեռևս տեղադրված չի, լավ, ես հեսա զուգար համասեմ, համել փորձեմ գրանցման ֆորման տեղադրել, որով որ կարողանակ հենց հիմա միանգամից մուտք գործել կոնկրետ հենց վեբինարի կաբինետ, հա, ժող ինձ հուշում եմ, որ տեղադրված է հետի, ես չեմ տեսնում ուղակի, հա, մի վարկյան, տեղադրված է, մի լոպը, ինչ պետք է անել,
պետք է գրանցվել, sorry, միտքս ընդհատվեց, խոսքը վերաբերման նրան, որ կրիտիկական պահերին, երբ որ բիզնեսները, այսպես ասած, lockdown-ի մեջ են եւ համապատասխանաբար իրենց դժվար է առաջխաղացում իրականացնելու, մի քանի հիմնական բաներ կան, որոնք որ ճիշտ անելու դեպքում մենք ունենում ենք ֆանտաստիկ արդյունք եւ ես ձեզ կոնկրետ օրինակով սքրինշոթերով նույնիսկ ցույց կտամ, թե ոնց է աշխատում ավելին, մենք միասին անցնելու ենք այդ ճանապարհով եւ Smartology-ի մասին էի ասում, որ Smartology-ն հիմա սկսել է այսպես ասած ավելի ակտիվանալ հատկապես բիզնեսի զարգացման գործիքակազմի, նորագույն գործիքակազմի մասին ինֆորմացիա տալով, որովհետև հիմա մի շարք բաներ ունենք, նախագծեր ունենք, օրինակ ասացի SMM սկսնակների համար, որը ծրագրային ամբողջովին տարբերվում է նախորդներից, եթե նույնիսկ նախորդներին մասնակցել եք, չգիտեմ, ես խորդ կտամ կրկին մասնակցեք, որովհետև գործիքակազմով ըստեյության ամբողջովին տարբերվում է. Այդ առաջին եւ երկրորդ կարևոր բանը, որ ուզում էի ասել, դա այն է, որ մենք օրինակ սկսել ենք մի շատ հետաքրքիր բան, օրինակ mastermind, ուզեմ մեկ բառով արդից օգտվելով պատմեմ ինչ է mastermind-ը. Mastermind-ը դա կոնկրետ product-ը օգտագործողների, կոնկրետ օրինակ ասենք ManyChat-ի mastermind, կոնկրետ ManyChat-ի product օգտագործողների այսպես ասած փակ քննարկում է, որի ժամանակ ամեն մեկ ասում է իր խնդիրը եւ փորձում ենք խմբակային ունեցած գործիքակազմի կամ փորձը շեյր անելու միջոցով օգնել տվյալ մարդուն, հա, նաեւ ունենալու ենք սենց փոքր ասած մինի դասընթաց, որի ընթացքում Արմանը, իսկ Արմանին հուսով եմ շատերը ճանաչում եք որպես AR բաների ֆիլտրների, հա, Instagram-ի ֆիլտրների կամ Instagram մասկաների պատրաստող, Արմանը քայլ առ քայլ ցույց է տալու, թե ոնց են սարքում մասկա։ Եվ եթե դասընթացին գաք եւ իր հետևից պրոստ ինքը ինչ անում է նույնը կրկնեք դուք, համապատասխանաբար ճիշտ անելու դեպքում դուք էլ կունենաք ձեր Instagram-ի մասկեն, կուղարկեք վերիֆիկացիայի եւ կլինի։ Այդ ամեն ինչի մասին մեր էջում կա, Smartology-ի էջում կա, տեսեք, ովքեր որ դեռևս չեն կարողանում միանալ, կարաչարկեմ Ինեսան, հիմա on-line-ա եւ սենց ասենց ես բոլորիդ կուղորդի ոնց կազմակերպենք, մենք հաջողություն մաղթենք մեր Facebook-ի օգտատերերին, իրանց մաղթենք քաջ առողջություն, որ իրանք դիմակները չմոռանան տանից դուրս գալուց, իսկ մենք մեր վեբինարի ժողովրդի հետ շարունակենք, հա, հաջողություն Facebook։ Всё. Ես հիմա արդեն վերադառնանք վեբինարի կաբինետ։ Հիմա եկեք այս պահին ես ուզում եմ նաև հասկանալ մեր վեբինարի աշխարհագրությունը, դրա համար եթե դժվար չի արձագանքեք, ով որ քաղաքից է, ով որտեղից է, որովհետև ինձ մեղրի, վաու, թույն, ես ասում եմ, որ Մարտունի, Գյումրի, շատ լավ է, ֆանտաստիկ լավ է, ժող, իդեպ միած սենց մի բան ասեմ, բոլոր են մասնակիցները, ովքեր որ Երևանից չեն, մարզերից են, թող ինձ ներեն Երևանի մասնակիցները, բայց մարզերից մասնակիցների համար ունենք հետաքրքիր, շատ հետաքրքիր օֆեր, առաջարկ, դրա մասին հետո կասեմ, մասնավորապես որոշել ենք, որ մարզի մասնակիցների համար կտանք դասընթացի մասնակցության համար որոշակի կուպոն փողային տեսքով, օրինակ, չգիտեմ, ինչ-որ մի 1000 դրամ, հա, որը որ դասընթացների, մեր դասընթացներին մասնակցելուց
կլինի համապատասխանաբար նաև վճարման միջոց զուգահեռ այն վճարին, որը որ տալիս եք։ Սենց ավելացրած նրան, որ հիմա հենց հիմա մեր գործակալությունում, ընկերությունում ընդունում ենք մարդկանց աշխատանքի, ովքեր որ Երևանից չեն, այսինքն կապ չունի, Երևանից են, Երևանից չեն, ըստ գիտելիքա հենք ենք մոտենում խնդրին, ու դրա ամենակարևոր պահը այն է, որ այդ մարդկանց, ովքեր որ մարզերից են, մենք այդ մարզերից մարդկանց շատ ավելի ենթուզիազմով ենք ընդունում, որտեղ ըստ էության հիմա ինտերնետով աշխատանքը, հատկապես եթե ինտերնետում է, շատ ավելի բան է դարձել, հասանելի է դարձել, նենց որ բոլորին, ովքեր որ մարզերից են, ողջունում եմ ձեզ, մալադե չոր, դուք ամենալավն եք։ Լավ, ինչևից է, եկեք անցնենք մեր գործի բուն էությանը և այսօր պրեզենտացիան լինելու է նաև ինտերակտիվ և ես իմ դեսթոպը շեյր անելու միջոցով ձեզ հետ անցնելու եմ այն ճանապարով, որով մենք անցել ենք մեր ճանապարհը, անցել ենք մեր զարգացումը, անցել ենք մեր, այսպես ասած, դասն կոնկրետ խնդիրը լուծելու ուղին, հետևաբար շատ կարևոր է այդ պահը ֆիքսել, որ մենք ոնց ենք եկել այդ իդեաներին։ Դրա համար ես ուզում եմ այդ բրենդի լոյալությունը ձեռք բերելու մարդիկ, ովքեր որ սիրել են մեր բրենդը, իհարկե այստեղ կան նաև մի շարք կարևոր նախապայմաններ, այդ նախապայմանների մասին ընթացիկ կասեմ, բայց ամենակարևոր նախապայմանը կայանում է նրանում, որ պետք է գտնել ճիշտ մարդկանց, գտնել այդ մարդկանց միավորող, մոտիվացնող ճիշտ խթանը և համապատասխանաբար ճիշտ կերպ իրականացնել պրոցեսը, հա։ Նախ սկսենք ամենակարևորից, էլի, այս սենց ասած իմ ցավոտ կողմն է, իմ, այսպես ասած, Ակիլեսյան գարշապարն է, ինչի համար, որովհետև
Հիմա ձայնը սկա։ Ուհ, всё, օքեյ։ Լավ, ես հասկացա ինչի գծ։ Всё, շնորհակալություն, ներողություն, որ ցենց խառը ստացվեց։ Հիմա ասեմ ինչ է կատարվում, էլի մյուս համակարգչով ձայնն է գալիս, մյուս բանով համակարգչով էլ voice-ը, ու դրա պատճառով ցենց ոնց որ մի քիչ խառն է ստացվում այս ամեն ինչը։ Բայց այսօր շատ մարտական եմ դրամադրված ու դրա հետ կապված ասեմ, որ շատ հետաքրքիր է լինելու։ Ուրեմն ջող, այսօր խոսելու ենք այս բանի մասին, որ ասացի, ուրեմն ինչպես է պրոցեսները տեղի ունենում նախկինում ու հիմա։ Պետք է հասկանանք, մենք այդտեղ խնդիր ունենք։ Նաև վիդեոյի խնդիր ունենք։ Շատ հետաքրքիր բան արեցի, չեք պատկերացնի, բայց օքեյ։ Ուրեմն ինչի մասին է խոսքը, նախկինում ինչ էր արվում, ինչից էր սկսվում և ինչն էր կարևոր բրենդերի առաջխացման ժամանակ, առաջխացման ժամանակ, ինչին էին ուշադրություն դարձնում, առաջ վերցնում էին պրոդուկտը, հետո մտածում էին դա ոնց ծախեն, հետո մտածում էին թե ով պետք է առնի, հա, այսինքն արդեն պրոդուկտ ունենալը ինքը իրանով համարվում էր, որ թույնա բոմբա։ Դրա համար նախկինում բիզնեսները ինչից էին սկսում, բիզնեսները սկսում էին նրանից, որ օֆիս էին վարձում, հետո այդ իրանց օֆիսում, ասենք, չգիտեմ, քարտուղարուի բան, գույք-մույք էին առնում դնում, հետո սկսում էին այդ օֆիսում ինչ-որ բան արտադրել, հետո արդյունքում սկսում էին մտածել, թե ով պետք է առնի ու ոնց պետք է վաճառնա, սկսում էին sales team հավաքել եւ այլն եւ այլն։ Արդյունքում ինչ էր լինում, արդյունքում ունենում էին այն, որ նախկինում աշխատած մոդելը, ինքը աշխատում էր այն ժամ, քանի դեռ ինտերնետը ակտիվ չէր։ Ինտերնետի ակտիվանալու նաև դրա սրացումը զգացվեց COVID-ի ժամանակ, որովհետև ըստ էության lockdown էր, խանութները փակ էին, եւ այդ ժամանակ բիզնեսը սկսվեց աշխատել հետեւյալ սկզբունքով։ Նախ ամենաառաջինը կարևոր էր թիրախային լսանը։ Ո՞վ է ինքը, այդ մարդիկ ինչ խնդիրներ ունեն, ինչ հարցեր ունեն, ինչ պրոբլեմներ ունեն։ Երկրորդը հասկանում էին, թե ինչը կարա այդ մարդուն ոգևորի, ինչ տիպի պրոդուկտը կարա այդ մարդուն օգնի իր որոշումների կայացման մեջ, եւ երրորդը արդեն գալիս էր տեխնիկական հարցը, ինչպես։ Հիմա մենք այս ամեն ինչի շուրջ խոսելու ենք կոնկրետ քեյսով, կոնկրետ քեյսով։ Եթե ձեր ձեռքի տակ բացի է համակարգչից կամ հեռախոսից, որով որ դիտում եք վեբինարը, օրինակ հեռախոս կա կամ համակարգիչ կա կամ ինչ որ ուրիշ բան կա, որով որ կարող եք նայել, կամ թուղթ ու գրիչ գոնե ձեռքների տակ ունեցեք, որովհետև իսկապես շատ հետաքրքիր բան եմ experience եմ ուզում անեմ, ուզում եմ մենք լրիվ փորձարկենք ոնց որ այն ճանապարհը, որով որ մենք անցել ենք, հա։ Ուրեմն կլիենտը, գործընկերը անի պրոդուկտներ, անի պրոդուկտը, բոլորդ գիտեք, որ անցյալ տարի շատ հետաքրքիր ֆանտաստիկ ռեբրենդինգ եղավ, ռեբրենդինգ արել էին Backbone-ը, բայց ռեբրենդինգի ողջ իմպլեմենտացիան, իր առաջ խաղացման ողջ պրոցեսներն իրականացել էին մեր երեխեքի միջոցով, մեր թիմի միջոցով, ու ցենց ասեմ, իսկապես մեր համար շատ թույն ու ֆանտաստիկ кейս էր, որովհետև այնպիսի գործընթացներ, այնպիսի բաներ են կարել, որի արդյունքում, որ կոնկրետ այս անի պրոդուկտը շատ հետաքրքիր
image ձեռք բերեց հենց համացանցում եւ համացանցի շնորհիվ, հա։ Եվ ուզում եմ խոսել հենց այս Անի product-ի առաջ խաղացման case-ի մասին։ Նախ եկեք մի հատ մի բան ցույց տամ։ Ես Անի product-ը բացել եմ, հեսա էս Անի edge-ն է, եւ ստեղ ունենք մի հատ sense sure more edge, հա։ Ինչ է իրանից ներկայացնում sure more-ը։ Ինքը sense instant game-ա, Facebook-ում upload արած, mobile-ով խաղալու համար հատուկ link կա, այս պահին չեմ հիշում ոնց ենք անում, բայց սկսել խաղը, նո, ստեղ պետքա դոստուպ տանք, որով հետև ինքը խաղը սկսելու համար բանա, եւ memory-ա ինքը sense, տեսեք, օփ ջնջվեց, ճուտիկ, տերև, տերև, օփ ջնջվեց, ճուտիկներ, ու sense խաղներ արդեն բարդության աստիճանը փոխվելով եւ այլն եւ այլն։ Այս իրականում ինչ էր, sense գործիք էր, որը որ որոշակի առումով բարձրացնում էինք մեր edge-ում մարդկանց մնալու միջին ժամանակը, ու սա շուտվա գործ է, շուտվա մոտեցում է, եւ ըստ էության COVID-ի ժամանակ իրան սկսեցինք պարզապես թեթև գովազդային բուստ անել, ակտիվացնել, ասել, ժողովուրդ, ցենց բան կա, մտեք բզբզացեք, մտեք բան արեք։ Հեռախոսով էլ ալնում խաղալ, հեռախոսով հատուկ link կա, հենց shurmur.hi domain-ով հավաքում եք shurmur, shurgitmur.hi, հայերեն, հայերեն տառերով domain-ը հավաքում եք, այդ խաղը կա ու կարող եք խաղալ։ Հիմա ես մի հատ նաև double check անեմ shurmur.hi, այո, տեսնում եք հեռախոսով shurmur.hi domain-ը հավաքում եք, այսպես այստեղ երևում է, չէ՞, եւ խաղում եք խաղը, ինչևից է սա լուծում էր, որը որ որոշակի առումով բարձրացնում էր բրենդի լոյալությունը, բրենդի ներգրավվածությունը, բայց COVID նեղավ, խանութները փակվեցին, ամեն ինչ վատ է, ճիշտ է, ինքը product է, մթերային product է, մարդիկ գնում են, բայց ինչ անեն։ Դրա համար մեզ պետք էր հասկանալ մեր թիրախային լսան, ովքեր են մեր թիրախային լսարանը, եւ sense ասեմ, մեր առաջին insight-ը դա ծնողներն են։ Եկեք օգնենք հասկանանք, ինչի համար էին ծնողները մեր թիրախային լսարանը։ Առաջարկում եմ comment-ում, ընդհանրապես առաջարկում եմ ակտիվ լինել եւ comment-ում շատ ակտիվ գրել։ Օրինակ, ինչի համար էին ծնողները գրեք, ինչի համար, ինչ եք կարծում, կատնամթերքին, երեխեքին օգտակար է, այո։ Առողջ ծնունդ բալիկների համար, ծնողների էներջի, հավելյալ վիտամին, շատ լավ է Այկանուշ։ Նախ կատնամթերքը արդիական են երեխաների համար, ինչպես նաև խաղերը, իմունային համակարգի համար կատնամթերքը շատ օգտակար է, գնորդը ծնողին է հանդի, ծնողն է հանդիսանում, այո, բայց մի հատ շատ կարևոր բան ենք բաց թողում, բոլորն արդեն, բոլորը տանն են, բոլորը դարձել են խոհարար մասերներ, Հայկանուշ, էս իդեան կպահես, հետո կասեմ քեզ, լավ, արդեն մոտենում ենք, իսկ կորոնավիրուսի ժամանակ իմունիտետը բարձրացնելը շատ կարևոր է։ Ջող շատ հետաքրքիր է, բայց ես հենց ասեմ, օքեյ, կատնամթերքը, բայց մարդը մտնում է խանութ ու առնում է, օրինակ, աշտարակ կատմած, մտնում է խանութ եւ առնում է ուրիշ կատ, հա։ Ինչի մեզ պետք է, որ մեր լսարանը հիշի եւ ճանաչի մեր բրենդը,
հիշի եւ ճանաչի անին։ Խնդիրն ինչու՞մն է։ Դաժե sense-ից մի բան ասեմ, տենց հետազոտություն կա, որ տղամարդկանց համար լվացքի փոշին երկուսն է, դա Tide-ն է եւ Ariel-ն է։ Իսկ կանանց համար լվացքի փոշին դա Tide ավտոմատ գունավոր, Ariel ձերքի, ասենք, չգիտեմ, սպիտակ շորերի կամ արոմատիզատորով, այսինքն թիրախային լսարանի ենթա թիրախներն ու ենթա նշանները շատ ավելի շատ եւ շատ ավելի հագեցած են եւ կանանց մոտ համապատասխանաբար այդ ենթա նշանները կրիտիկական կարեւոր են։ Եվ կանանց ենթանիշանների մեջ ծնողների ենթանիշան նույնպես շատ կարևոր է։ Ծնողներ, ովքեր ունեն փոքրիկ երեխաներ, մանկահասակ, ծնողներ, ովքեր ունեն, որ օրինակ 3-ից 7 տարեկան երեխաներ, 2-ից 7 տարեկան երեխաներ, ծնողներ, ովքեր ունեն 7-ից ավել տարիքի երեխաներ, հա, այսինքն նույնիսկ ծնողների ենթանիշաններն են տարբեր, երեխաները ճանաչում են բրենդը եւ ստիպում են առնել հենց դա։ Ճիշտ է գոարջան, բայց ըստ էության կոնկրետ ուտելիքի հարցում որոշում կայացնողը ծնողն է, որովհետեւ երեխաները ճանաչում են Coca-Cola-ն, բայց քիչ երեխաների հնարավոր, քիչ երեխաներ են կարողանում ստիպել իրենց ծնողներին գնել Coca-Cola, սովորաբար խելամի ծնողները ավելի շատ խուսափում են այդ քայլից, այսինքն ստեղ նաև ծնողական վերահսկողության պահ կա։ Ինչևից է, համար առաջին թիրախային լսանը դա ծնողներն են իրենց ենթա նշաններով, հա, եւ երկրորդ թիրախային լսանը դա ակտիվ կյանքով, հատկապես սպորտով զբաղվող տղաներն ու աղջիկները։ Ինչի համար, որովհետեւ գիտենք, որ կապնամթերքը տվառող ինքը սպիտակուցներ է, կներեք, սպիտակուց, չէ, տվառողը ունի մի շատ սպիտակուցներ, եթե չեմ սխալվում, հա, պարունակում է այդ սպիտակուցները, որոնք որ շատ լավն են սպորտսմենների համար, օրինակ ինձ նիհարելու համար խորտ են տվել շատ օգտագործել տվառող եւ միշտ կալցիում, այո, հա, ճիշտ է, շնորհակալություն, լավ հիշացրեցիք, ոնց ձեր էկրանը անջատվել է, հիմա իմ էկրանը չեք տեսնում, տեսնում եք, կալցի, չէ, կալցին կրիտիկական է տվյալ դեպքում, եւ համապատասխանաբար, հա, նկատի ունեք վիդեոն, հա, դե իմ դեմքը ինչ կարևոր է, տեսականորեն իմ դեմքը ընդհանրապես կարևոր չի, ինձ որ լավ, ինչևից է, պարունակում է կալցի, որը որ շատ կարևոր է հատկապես սպորտսմենների համար եւ ակտիվ կյանքով զբաղվող երիտասարդների համար, տենց մենք ունեցանք երկու թիրախային լսարան, երկու նիշա, հա, եւ եկեք մենք հիմա ինչ անենք, սենց ասենք ուղեղների գրող անենք, brainstorm անենք, որպիսի միասին անցնենք այն ճանապարհը, որը որ մենք անցել ենք, հա, դրա համար ես ձեզ առաջարկում եմ մտածել, օրինակ թիրախային լսանի համար, առաջին թիրախային լսան, նախ ինչ չանել COVID-ի պայմաններում, օրինակ, ինչ չպետքա անել։ Եկեք մի հատ մեր տաբուները որոշենք, ինչն է մեզ խանգարելու, հա, եւ հենց այս ինչ չանելը ռեալ եկեք գրենք, ինչ պետքա չանել։ Դուք ինձ հուշեք, ես գրեմ, ես մինչև դուք կհուշեք, ինչ չանել, ինչն է մեզ խանգարելու, ինչն է խնդիր լինելու, ինչն է ամենամեծ վնասը պատճառելու մեր էջին, մեր բիզնեսին, ինչ չանել։ Եկեք սկսենք թվարկել, ես մի հատ ջուր վերցնեմ գամ։ Դուք այդ ընթացքում գրեք մեկնաբանություններում, ես կանցնեմ պրեզենտացիայի մեջ, որովհետև այս պրեզենտացիան ի վերջո սարքելու ենք միասին ուժերով։ Գնացինք, սպասում եմ ձեր իդեաների գաղափարներ, ես գնամ ջուր բերեմ։ Thank you.
Ես եկամ։ Չհիշացնել, որ ապրանքը հանդիսանում է վարակի բուժման ու կանխարգելման միջոց։ Այսինքն, մեկ կամ երկու բառով ինչ գրենք, նշանել, չափակողմ նորոշել, հա, կարելի է հայտարարենք, որ չափակողմ նորոշել, չափակողմ նորոշել, լսարանին չափակողմ նորոշել, չտալ այնպիսի ինֆորմացիա, որը որ կարա մարդուն բերի նրան, որ սոդայով կարող են քաղցկեղ բուժել, հա, ամենադասական օրինակներ, չափակողմ նորոշվել, ապակողմ նորոշվել, էլ ինչ չանել։ Եկեք ես ձեզ հուշեմ, դա կարա լինի նենց բան, որը որ նախկինում արել ենք և հիմա չպետք անենք, որովհետև ինքը կարող է գրգռել թիրախային լսարանին, հա, օրինակ ուղիղ չվաճառել, ուղիղ չդնել պրոդուկտը, գրել կարող է գնել խանութներից, հա, համաձայն եք իմ հետ, ուղիղ չվաճառել, երրորդը ուղիղ չգովազդել ապրանքը, այսինքն տեսեք, վաճառելը, երբ որ վաճառող փոստ է եւ գովազդել ապրանքը, երբ որ բոլոր հնարավոր դեպքերում դու ցույց ես տալիս product-ըդ, հա, ասում ես product-ըդ, չես ասում գնի, բայց ասում ես այսին product-ն է, հա, այսինքն գովազդային քաղաքականության վերանայում, անունը տենց դնենք, հա, ինչ չանելու մեջ, գովազդային քաղաքականության վերանայում, չորրորդը, ժողովուրդ հուշեք, ակտիվ եղեք, որովհետև իդեաներ ասեք, մի բառ, երկու բառ, որովհետև վերանայում պետք է անենք, օքեյ, վերանայենք, բայց ինչը, վերանայում, հա, կեղծ ինֆո չտալ պրոդուկտի մասին, դե այդ կեղծ ինֆոն ապակողմ նորոշումն է, առաքում պարտադիր անել անվճար, առաքում չունենք, չկա տենց բան, մենք խանութներին ենք տալիս, չոյքնեսնել լսանը անընդհատ թրենդային թեմաներով, այո, չզզվցնել, հայրենազար չզզվցնել, ժորդ, ինքը քանի որ աշխատանքային ֆայլ է, դրա համար մենք կարանք սենցել գել, չզզվցնել, չառաջացնել տագնապ գնորդների մոտ, այո, խուճապային տրամադրություն չտարածել, այս անպայման ֆիքսենք, որ COVID-ը դի հետ կապված, սենց, դրական կոնտենտով կիսվել, ահա, շատ լավն էր, դրական էներգիա փոխանցել, չառաջացնել տագնապ, չօգնացնել լսանը, լավ, օքեյ, այսինքն ինչ չանելը մենք ֆիքսեցինք, հա, այսինքն հաջորդ էտապում, երբ որ հասկանանք ամեն թիրախային լսարանի խնդիրը, անպատասխանաբար ամեն թիրախային լսանի խնդրի հետ մենք փորձենք ընենց անել, որ տվյալ չերը, տվյալ սենց ասած տաբուները տարածվեն դրանց վրա, օքեյ, հաջորդում, թիրախային լսան համար առաջին հիշում ենք, եկեք առանձնացնենք խնդիրները, ծնողների խնդիրները COVID-ի ժամանակ, հա, ընդառաջ գնալ գնորդին բրենդի նայություն սամաններ մանրատարբեր դրսևորումներով,
Նարաջան, ստեղ ունենք սահմանափակում, ոնց արեմ, որ գոհարը ծնողա, Նարաջան, ունենք սահմանափակում, պրոդուկտը կոնկրետ ձևով է, կաթնամթերքը, նոր պրոդուկտ չեն կարող ստեղծել, նոր փաթեթավորում չեն կարող ստեղծել, որտեղ այդ ամենը խստորեն վերահսկում է, մենք պրոդուկտի հետ ոչ մի փոփոխություն չեն կարող անել, մենք կարող ենք անել փոփոխությունները մենակ մեր ապրանքի բրենդի հետ, հետևաբար ընդառաջ գնալ գնորդին բրենդի հնարավորության սահմաններում ամենատարբեր դրսևորումներով, ըստ էության մեր մոտ շատ սահմանափակ կա։ Նույն իրականում, սենց ասեմ, սենց ինսայթ տամ, ինֆո տամ, որ տվյալ դեպքում բրենդը անի կատնամթերքը մինչև առ այսօր շարունակում է ամեն օր որոշակի քանակությամբ կատնամթերք անվճար ուղարկել նոր ինֆեկցիոն հիվանդանոց, և աշխատում է մի քանի լաբորատորիաների հետ, ասենք լաբորատորիաների աշխատակիցներին բարձրակ կատնամթերք տալով, նույն օրինակ Դավիդյանց լաբորատորիան, որը որ զբաղվում է նաև հենց այդ հակահամաճարակային հետազոտություններով, բայց դրա մասին չենք բարձրաձայնում, որովհետև այդ բրենդի քաղաքականությունը ինքը ասում է, ես լավություն եմ անում, ես չեմ ուզում դրա վրա PR-ը, այսինքն մեր խնդիրը լրիվ ուրիշ կողմից պետք է նայենք, այ դեպ աշխատում են նաև օրինակ World Vision Armenia-ի հետ, ու սենց լիքը լավ-լավ բաներ է արվում բրենդի կողմից, որը որ հենց բրենդի սեփականների տեսլականի մեջ է, բայց իրենք ասում են, չէ, օքեյ, մենք էդի այդ ինֆորմացիան չենք տալի, էդի փակ ինֆորմացիա, վсё, էդ սենց մենք մերոնցով ենք անում։ Ուրեմն Գոհարը ասաց, թե ի՞նչն է ամենակարևոր խնդիրը բանը ծնողների, հա, երեխաներին տանը զբաղացնել, երեխաներին զբաղեցնել տանը, որովհետև հիշում եք, լոկդաուն էր, երեխեքը 4 պատի մեջ գժվում էին և բոլոր ծնողները կփաստեին, որ իրանք այդ պիրիոդ իրանք էլ էին որոշակի գժվել։ Եկեք բանի, խորանանք խնդիրների մեջ, ինչ խնդիր ունի թիրախային լսանը, ծնողը, մանկահասակ երեխայի, մի քիչ ավելի միջին տարիքի երեխայի և ավելի բարձր տարիքի երեխայի, տեսեք, նու մանկահասակը մինչև 2 տարեկանը բացի պրոդուկտից ուրիշ բան չեն կարող առաջարկել, բայց օրինակ 2 տարեկանից 7 տարեկանի համար իսկապես խնդիր է երեխաներին տանը զբաղեցնելը։ Երկրորդը առողջ սնունդ ապահովել, օքեյ, առողջ սնունդը ըստ էության էտի դրածա պրոդուկտի հիմքում, էտի պրոդուկտի սենց ասած հիմնական main feature-ն է, այսինքն նտեղ մենք չենք կարող էլի ինչ-որ բան փոփոխել, բայց կարող ենք օրինակ համեղի մասին մտածել, օրինակ ուտելիքի ռեցեպտներ, չէ, համաձայնեք իմ հետ, եկեք գրենք համեղ բաղադրատոմ սեր, ապրանքի որակը ծնողի համար կարևորը անվտանգ սնունդն է, վստահ պետք է լինի, որ որակով է, Արտյոմ ջան, ճիշտ ես ասում, բայց որակը դրսից չափելի չի, մարդու համար չափելի չի, որակը արտահայտվում ապրանքի վրա որակի սերտիֆիկատի հաստատմամբ, այսինքն որ անցել է այսինչ լաբորատոր ստուգում եւ այլն, որակը ուղղակի կապված է բրենդի հետ, որ բրենդը որքան է պատասխանատու եւ որքան է այդ ամեն ինչը կարեւորում, եւ ելեմ ասում, որակը ապրանքի պրոդուկտի ֆիչեր է, այսինքն մենք շեշտադրություն անենք որակի վրա չենք կարող, որովհետեւ որն է ավելի որակյալ անին թե աշտարակը, այդ հասարակ օգտատերը, հասարակ user-ը չի կարա իմանա, որովհետև երկուսն է օրինակ տվառոգը, երկուսն է կաթը, բոլոր կաթերը ունեն նույն համը, ասես թե եթեվ տարբերվող ինչ-որ համային բանը, որը որ բոլոր մարդիկ չեն զգում, հետևաբար ինքը սա շատ սուբյեկտիվ կատեգորիա է որակը, հա,
կատնամթերքի առողջությունը անընդհատ նորուտեսներ հնարներ, որ երեխաները չձանձրանան, Ջուլիան հետաքրքիր լուծում ասեց. Կատնամթերքով առողջ աուդիո հեքիաթներ երեխաներին զբաղեցնելու համար, Նայրան հաստատ գիտի դրա մասին, առաջարկել ծնողներին։ Լավ, օքեյ, այս ուրեմն սենց ասեմ, խնդիր համար առաջին և համար առաջին խնդրի լուծման մասով մենք կմտածենք, և թիրախային լսարան համար երկուս, եկեք հասկանանք նույն մեր սպորտով և առողջ ապրելակերպով զբաղվողների համար ինչ է կարող է լինել խնդիր։ Ամենաառաջինը սպորտով զբաղվողների համար այդ lazy mood-ն է, հա, կամ այդ կալորիաների քանակը, այո, իհարկե կարևոր է կալորիաների քանակը, բայց եկեք լավ գրենք կալորիաների քանակ հաշվել, գրենք սպորտային սննդակարգ, հա, երկրորդ է այդ, այո, տանից դուրս չգալն ու այդ lazy mood-ը, հա, դի ոնց հայերեն ասեմ, այդ լինիվի թու, ես ախար հայրեն ավել լավ էի խոսնում, անգյալություն, ահա, շատ լավն էր, այդ անգյալության տրամադրությունից դուրս գալը, որովհետև ես իմ սեփական օրինակով եմ ասում, հիմա ինձ ասեն հել վարժություն արա, ես չեմ անի, պետք է լինի ինչ-որ մի հատ ցենց մոտիվացիա, որ ես անեմ, հա, եկեք գրենք ծուլություն, շնորհակալություն, շնորհակալություն, գրեմ ծուլության հաղթահարում slash մոտիվացիա։ Իրականում մենք մեր brainstorm-ի ժամանակ այս ինչ որ մենք անում ենք, իհարկե մեր մոտ ինտերակտիվ է, բայց թիմում մենք էս ամեն ինչը արել ենք, մի հատ հետաքրքիր բան էլ ասեմ, ուրեմն, չգիտեմ, բազմաթիվ անգամ ասել եմ, բայց մենք ունենք մի թիմում ունենք մի շատ լավ, այսպես ասած, արդեն կորպորատիվ բան, էթիկա, որ ամեն առավոտյան ժամը 10-ին մենք brainstorm ենք, հա, անում, մենք ամեն առավոտյան ժամը 10-ին պիտի մինուտկա ենք անում, ժողով ենք անում, բոլոր աշխատանքային օրերը ժամ 10-ից 11-ը մեր թիմն անհասանել է, որտեղ մենք այդ ժամի ժողով ենք, brainstorm-ի ենք, պիտի մինուտկա ենք, որի ժամանակ, որ Zoom-ով կապնվում ենք, քննարկում ենք, խոսում ենք նախորդ տորվա խնդիրները, այսօրվա խնդիրները եւ այդպես, եւ այդ մեր հերթական brainstorm-ի ժամանակ այս ամբողջ ճանապարհով անցանք, թե ինչ է մեզ պետք, ինչ կարող ենք անել։ Ընթացքում մենք ունեցանք նույն օրինակ ընդհանուր թիրախային լսարանի մի քիչ ավելի լղոզված, ընդհանուրին օրինակ հարց բժշկին եւ բժիշկներին հարց էին գրել եւ այդ հարցերին պատասխանում էր օրինակ Աշոտ Դավիդյանցը, Դավիդյանց լաբորատորիայի հիմնադիր տնօրենը, բժիշկ, շատ լավ մարդ, ես անձամբ եմ գնացել են տոտալ լոկդաունի ժամանակ էր, երբ որ տնից դուրս գալը կոնկրետ փաստաթղթով էր, ես անձամբ որպես ընկերության հիմնադիր իմ ձեռքով իմ համար գրել եմ աշխատակցի թույլատվություն, նու մերը նաև համարվում է մեդիա ոլորտ, կամերայով գնացել եմ լաբորատորիայում, նկարել ենք հարց ու պատասխանը, բերել ենք ժողովրդը, մոնտաժեր են օնլայն եւ դրել ենք հարց ու պատասխան բժշկի հետ ֆորմատով, որը որ ըստ էության, հա, շատ լավ էր, թույն էր, բայց հետո իրան շարունակական չարեցինք զուտ դոկտորի զբաղվածության պատճառով, լայվի ֆորմատն էլ տենց մի քիչ իրան խորթ էր, որտեվ տենց բժիշկ մարդ է, էլի, հա, և այս ճանապարհով անցնելով մեր թիմը եկավ հետևյալ լուծումների։ Նախ ամենաառաջինը լուծում համար առաջին ծնողների, մանկահասակ երեխաներ ունեցող ծնողների համար ինչ արեցինք, ասացինք լավ, օքեյ,
Կստացիա Սիդյան եկավ մի շատ հետաքրքիր բանից, եթե հիշում եք են ապրիլի զատիկի օրերին 1 րոպե 6 վայրկյանանոց են զանգերի ղողանջն են, չէ՞, միմյանց ուղարկում, ու այդ զանգերի ղողանջի ժամանակ ասին ժորգ, լավ, եթե մի րոպեից ավել վիդեո voice message հնարավոր է ուղարկել, իսկ կարող է հնարավոր է նաև օրինակ ինչ որ ուրիշ voice ուղարկել, իսկ ուրիշ ինչ ուղարկել ծնողների համար ключевой կարևոր է, որ իր երեխեքը օրինակ քնից առաջ ասենք քնածնելը դժվար է, սա երեխեքը ամբողջ օրը տնից դուրս չեն եկել եւ համապատասխանաբար դրա արդյունքում էներգիան հավաքվել է ու համապատասխանաբար դրա արդյունքում երեխեն իրիկուն ժամի 9-ի որ պարկաստում ես որ բաբաշանի չի անում, ես իմ սեփական օրինակից եմ ասում, որտեղ երեխու մեջ էներգիան շատ է ու ասենք ինքը ֆիզիկապես դեռևս իր օրական կալորիաները չի վառել ու ինքը տենց շատ դժվարությամբ է քնում, ինչ պետք է անել, պետք է գոնե ստիպել ինչ որ մի ժամանակ երեխեն պրոստը պարկած մնա։ Հեքիաթներ կարդալը լավ է, օքեյ է, բայց լույսը պետք է վառ կարդաս, որովհետև տենց ուտեղից եկավ այս լուծումը, որ աուդիո հեքիաթներ ուղարկենք։ Ես ձեզ առաջարկում եմ հիմա, եթե ձեռքի տակ ունեք երկրորդ device, անպայման անի product-ի edge-ին հենց հիմա նամակ գրեք, հենց հիմա, հենց այս պահին նամակ գրեք, after reply-ը ձեզ կպատասխանի եւ edge-ի ներքևի ձախանկյունում կա է sandwich menu-ն, որի վրա որ սեղմելով կտեսնեք audio հեքիաթներ եւ մարզվիր տանը։ Հեսա մարզվիր տանն էլ կհասնենք, audio հեքիաթները մի հատ սեղմեք ցանկացած audio հեքիաթի վրա։ Եվ եթե չեք փորձել, մի հատ փորձեք։ Ժորդ, մի հատ հետադարձ կապ տվեք, էլի նայում եք, լսում եք, արձագանքեք, որովհետև տենց հա շատ լավ է։ Ու աուդիո հեքիաթները տենց սկսեցինք աուդիո հեքիաթներ, մեր մագան պարզվեց, որ շատ հանճարեղ ձայն ունի եւ շատ հանճարեղ կարում այդ հեքիաթները կարդա ազվուճկա անի։ Եվ հիմա որ հեքիաթները բացեք, մագայի ձայնով կտեսեք, թե ինչպես շատ գեղեցիկ voice affirmation-ով մագան կարդում է փոքրիկների մասին հեքիաթ, փոքրիկների համար հեքիաթ, օրվա անցուդարձից է արցնում, այսինքն մենք բարի գիշեր երեխաներ ֆորմատով սկսեցինք աուդիո հեքիաթներ պատրաստել։ Ծնողներին ասացինք բաժանորդագրվեք, 1-2 հատ դեմո արեցինք, երբ ծնողները հասկացան, որ այ մարդ չէ, իսկապես լավ բան է, գովազ դրեցինք եւ սկսեցինք հավաքել լսարան։ Այս պահին թվով չեմ կարող ասել, քանի հոգի է գնում, բայց որպեսզի մոտավորապես պատկերացում ունենաք, մոտ 20,000 հոգի ընդհանուր բաժանորդագրված են տարբեր սեգմենտներում եւ համապատասխանաբար տարբեր բաներ, բաժանորդագրական նորություններ այդ մարդիկ ստանում են Facebook-ով, հեքիաթներ, մարզվել եւ այլն եւ այլն։ Բայց մենք այդքանով չսահմանափակվեցինք, որովհետեւ ճիշտ աուդիո հեքիաթները լավ են, բայց դա ավելի փոքր տարիքի ծնողներն են։ Տեսեք, գործնականում ինչ կարևոր հարց ենք լուծում։ Աուդիո հեքիաթները ոչ մի կերպ չեն ապակողնորոշում, ուղիղ վաճառք չեն իրականացնում։ Գովազդային քաղաքականությունը վերանայեցինք այն մասով, որ չդրեցինք օրինակ տվառոգի վրա, ասենք եկեք գնեք տվառոգ, չզզբծրեցինք, որտեղ կամավորությամբ այն մարդիկ բաժանորդագրվում, խոճապային տրամադրության մասին բան չկա եւ դրական էներգիային փոխանցում, այսինքն այս մեր բոլոր հարցերի լուծումները ինչ չանելու մեջ տեղավորվում է այս աուդիո հեքիաթները, հա, որովհետև ըստ էության ինքը որպես այդպեսին, որպես բիզնես լուծում, որպես ընդհանրապես լուծում շատ նիշային էր, շատ հետաքրքիր էր ու համապատասխանաբար աուդիո հեքիաթներով կարողացանք բարձրացնել էջի ներգրավվածությունը։ Մի շատ կարևոր տեխնիկական մաս էլ էս ամեն ինչի մեջ, որ աուդիո հեքիաթները կամ մեսենջեր կոմունիկացիան, որպես այդպիսին Facebook-ը սիրում է, երբ իր մեսենջերով սկսում են մարդիկ շատ կոմունիկացվել։ Այդ սիրո արդյունքում
ինքը բարձրացնում է նաև մեր էջի դիտողականությունը, ասում է, եթե մարդիկ քո հետ շփվում են, քեզ տենց ոգևորությամբ պատասխանում են, նշանակում է իրանք քո պրոդուկտը, քո ապրանքը, քո էջը շատ ռելևանտ է, դրանով իսկ բարձրացնում է օրգանիկ ռիչը, հա, և համապատասխանաբար մի շատ կարևոր բան էլ, որի մասին որ ուզում եմ ասել, դա այն է, որ մեսենջերով կոմունիկացիայի ժամանակ մարդիկ ավելի անկաշկանդ էին, և ես ձեզ վստահեցնում եմ, որ հարյուրից ավել, հարյուրավոր, պարզապես հարյուրավոր նամակներ էինք ստանում, շնորհակալական, որ շնորհակալ ենք, ես ինչ լավներ աուդիո հեքիաթը, նույնիսկ առաջարկում էին, թե էլ ինչ հեքիաթ կուզեին լսեին իրենց երեխաները, հենց էլ ու գրետել էին կարդում, չգիտեմ, տարբեր, անկեղծ ասած ես էլ տենց մեծ ենտուզիազմով ես էլ հեքիաթները լսում էի, տենց ինչ-որ իհարկե նաև լսում էի որպես մարկետոլոգ, և ամեն անգամ մեկին տենց որոշակի խորհուրդներ էի տալիս, ասում էի սենց արա, նենց արա, բայց ասում եմ իրականում շատ ներգրավող էր, հա, այս ընթացքումով փորձեց գոնե մի հատ աուդիո հեքիաթ լսի, հլա ֆիդբեք տվեք, տեսնեմ, Լիա, ես գիտեմ, որ դու լսել ես աուդիո հեքիաթները, դու մեր մշտական լսողներից ես, որովհետև դու Լիան մեր Լիանա, չէ, եթե չեմ սխալվում, մի ոպը, չէ, բայ Լիան մեր Լիան չի, ուրիշ Լիա, ինձ թվաց մեր Լի, փաստորեն ուրիշ Լիա, շատ հետաքրքիր է, ծանոթանանք, շատ հետաքրքիր է, այսինքն ըստ էության ինքը գործիքը կար, գործիքը մենք փորձեցինք ադապտացնել, և պատկերացրեք, որ շատ փոքր բյուջեներով, որովհետև աուդիո ձայնագրելը փող չի, աուդիոն կտրտել, կպցնել, իրար հետ աշխատելու համար օգտագործեցինք Anchor FM app-ը, հավելվածը, նույնիսկ այդ տակի բեքգրաունդները կպցնելը բանը, իրականում եթե հետաքրքիր է, Anchor FM, ասաստեր գրեմ, ինքը Գարի Վայնարչուկի բանից է, Anchor.fm, ինքը պոդկաստների հավելված է, սենց ասեմ, բանի, Սամվել Մարտիրոսյանն էլ օրինակ ունի Անկորում չենել, ես էլ անձամբ ունեմ, բայց դեռևս քիչ եմ օգտագործում, շատ հետաքրքիր է, այո, YouTube աուդիո հեքիաթներն ունեն մի խնդիր, YouTube-ը, որ միացնում ես հեռախոսով, հենց հեռախոսի էկրանը մկանում է, անջատվում է, հեքիաթն անջատվում է, նույն խնդիրը կար նաև սկզբնական շրջանում, մենք իրան ուղարկում էինք հեքիաթները հենց Facebook-ում որպես գալասավոյ, բայց հետո տեղադրեցինք Անկորում, Անկորն ունի այն հնարավորությունը, որ նույնիսկ եթե հեռախոսի էկրանն անջատվում է, հեռախոսը այդ պոդքաստը շարունակում է play լինել, այդ հնարավորությունը, որ օրինակ մուգ կամ կիսախավար սենյակում դաժե այդտեղ մենք խորացանք, որ օրինակ երբ որ հեռախոսի էկրանը միացած է, երեխան ասում է հլը ցույց տուրը, տեղ ինչ են ցույց տալի, ով է խոսում, հա, չգիտեմ Քրիստինան ինչ է ասում, չի մկանում իմ մոտ, անջատվում է, կամ ամեն դեպքում հենց հեռախոսի էկրանը անջատվում է, voice-ն էլ է անջատվում նույն Messenger-ում որպես voice, գալասավոյ դարոշկա ուղարկած voice-ը, բայց Anchor-ով տենց չի լինում,
Ինչևիցե, նույնիսկ կտեղ ենք խորացել եւ լուծում համար առաջինը դա աուդիո հեքիաթներն էր։ Լուծում համար երկրորդ, մենք, չգիտեմ, շատ եք ճանաչում Յանային, ով որ H2-ով ինչ եփել այսօր հաղորդումն է վարում եւ կա փաստատեցինք Յանայի հետ, իհարկե տարբեր պայմաններով եւ Յանան տանը նկարում է շատ բարձրորակ ռեցեպտներ, տանը պատրաստում է շատ բարձրորակ ռեցեպտներ, շատ հետաքրքիր վիդեոներ սարքում եւ այդ վիդեոները մենք սկսեցինք որոշակի հերթականություն շաբաթական երկու հատով, ոնց որ եթե չեմ սխալվում, տեղադրել Facebook-ում։ Սրանով լուծվում էր ինչ հարց, սրանով լուծվում էր, հիշում եք, որ ծնողների հիմնական բալևոյթ օջքեն իրա երեխաների առողջությունն էր եւ մենք առաջարկում էինք կաթնամթերքով հեշտ պատրաստվող հեշտ բաղադրատոմսեր, այսինքն լուծում էինք առողջ եւ բազմազան սնունդի հարցը, որտեղ տունը երեխեքը տունն էին, սաղ որ այդ շուխուրն էր, կռիվ դավի ղալ մաղալ, հա, սենց ասած, եւ համապատասխանաբար սրանով փորձեցինք նաեւ այդ ավելի մեծ տարիքի ծնողներ ունեցող երեխաների հարցը լուծել, ու դրանով նաև որոշակի առումով փակվեց ծնողների հետ, այսինքն մենք փորձեցինք օրինակ 1.5-2 տարեկան ծնողներից մինչև օրինակ 18-20 տարեկան ծնողների հիմնական, հատկապես կին ծնողների հիմնական խնդիրներին աջակցելու գործողություններ անել, հա, որովհետև իրանք մեր համար առաջին թիրախային լսանն են, որովհետև իրանք, երբ որ իրենց ամուսնու Viber-ով կամ WhatsApp-ով գրում են, կմտնես խանութ, կբերես հաց եւ մի հատ անի տվառոգ 7%, 1.5% անոց անի տվառոգ, ֆիքսում են անի տվառոգ, հաջորդ անգամ 1.5% անոց անի տվառոգ չառնելուց, նույն եթե բերում է ուրիշ տվառոգ, որը որ ուրիշ է, օրինակ Թամարա է բերում կամ Աշտարակ է բերում կամ Մարիաննա է բերում, տունը մեծ պատերազմներ է լինում, ես իմ սեփական փորձի վրա եմ ասում, ու ես վստահ եմ, որ գրեթե բոլոր ընտանիքներում այդ նույն խնդիրը կա, որովհետև եթե կինը ասում է, ես ուզում եմ օրինակ 2 լիտրանոց Ariel գունավոր շորերի ձեռքով լվանալու, պետք է հենց այդ գտնել, ուրիշ գտնել չի կարելի, չհնարավոր չի, ու տենց դրանով մենք փորձեցինք փակել այդ խնդիրը, նաև այդ բալևոյթ օջքեն, այդ պրոբլեմը, որը որ կար նաև ծնողների մոտ, եւ փորձեցինք ծնողներին տալ բազմազան եւ հետաքրքիր ռեցեպտներ, որոնցով որ կարողանան այդ ինֆորմացիան տեսնել, եւ իհարկե եթե վիդեո ունենք, վիդեոն բացի Facebook-ից նաև YouTube-ն է, զուգահեռ բացվեց Անի Product-ի YouTube channel-ը, որով որ մենք փորձեցինք այդ ինֆորմացիան տրանսլյացիա անել, փորձեցինք այդ ինֆորմացիան տալ, որովհետև YouTube-ի դե առաջխաղացման կանալները, YouTube-ի առաջխաղացման գործիքակազմը շատ ավելի հետաքրքիր է եւ շատ ավելի սենց ասած բազմազան, այնտեղ մենք մեր գործիքակազմը ավելի լավը կարող է լինել։ Ես հիմա ուզում եմ գտնել մեր Անի YouTube-ի, լավ եկեք սենց անեմ, ստեղ ես ունեմ բացած, հեսա, Անի YouTube channel-ն է, Անի Product-ի YouTube channel-ն է, ինքը շատ նոր, բոլորովին վերջերս է բացվել, զուտ հետաքրքրության համար կառաջարկեմ մտնեք, նայեք, թե ինքը իրանից ինչ է ներկայացնում, զուտ հետաքրքրության համար, եւ երրորդ, եւ այսքանով օրինակ ասենք առաջին թիրախային լսանի, ծնողների թիրախային լսանի հարցը լուծվեց, հա, բայց դրանով չլուծվեց մեր մյուս թիրախային լսանի հարցը, այսինքն ակտիվ երիտասարդ նաեւ սպորտով զբաղվողների, այդ հարցը լուծվեց շատ հեշտ, մենք Gold's Gym-ի երկու մարզիչների հետ խոսացինք, 2.5-ական օր Gold's Gym-ում ունեցել ենք Սիոմչնի օր, 2.5-ական օր մարզիչները, տղա եւ աղջիկ մարզիչները վիդեոներով վարժություններ են արել
Եվ այդ վարժությունները տեղադրել ենք մենք որոշակի հերթականությամբ տեղադրել ենք Facebook-յան էջում, հետագայում նաև YouTube-ում, եւ ստեղ դուք տեսնում եք այս վիդեոների ներգրավվածությունները եւ օրինակ 10 շաբաթ առաջ ա եղել եւ այս վիդեոյի դիտելիությունը 24-ու, վայ, շատ անցա, 24-ու 4000 պրոսմոտրա ունեցել։ Իրականում սրա 10%-ն է, որ տեսանյութը, սովորաբար 10%-ն է տեսանյութի, որ նայում են մինչև 50% եւ ավել ժամանակի, բայց մեր ցուցանիշները շատ լավն էին, որովհետեւ ինքը ռիթմիկ երաժշտության վարժությունը միացված էր եւ մարդիկ միացնում էին տեսանյութը եւ տեսանյութի տակ սկսում էին իրենց վարժություններն անել, մարզվել տանը, հա, մենք տենց մարզվի տանը հեշթեգով սկսեցինք տեսանյութերը հրապարակել։ Իրականում էլի ֆանտաստիկ ներգրավվածություն բերեց եւ ֆանտաստիկ արդյունք բերեց, որտեղ ամեն տեսանյութը փոքր 3-5 դոլար, այսպես ասած, գովազդով ուժեղացնելով անասելի ձևի սկսեց աճել ներգրավվածությունը եւ սկսեց աճել էջը, հարաբես էջը սկսեց աճել, որպեսզի պատկերացնեք, մոտ 10,000 հետևորդների աճ ենք ունեցել վերջին 2-3 ամսում, հա, այսինքն ըստ էության մենք ունենալով շատ քիչ, գրեթե սենց ասած $200 գովազդային բյուջե, մենք մարտ ապրիլ ամիսներին, հատկապես ապրիլ ամսին, որտեղ մարտը դե տոտալ փակ էր, բայց մարտին փորձում ենք այդ ամեն ինչ անել, հետո ինքնա կազմակերպեցինք ապրիլ ամսին ու մարտին սկսվեց նախապատրաստական աշխատանքները, բանակցությունները, նկարահանումները եւ ապրիլ ամսից շատ ավելի ակտիվ փուլ մտավ էս ամեն ինչը եւ ապրիլ ամսին արդեն սկսեց edge ունենալ շատ մեծ ներգրավվածություն, շատ մեծ, ասենց ասած, աճ, հա, այդ աճի ուղակի ցուցանիշները սկսեց ազդել վաճառքների վրա, մենք վաճառքի բաժնից ունեցել ենք ուղակի թվերի փոփոխություններ, այդ մասին, ասենց ասեմ, վաճառքի բաժինը ուղակի փաստել է, որ իրանց վաճառքները բարձրացել են X%-ով, հա, այն դեպքում, երբ որ օրինակ մրցակիցների մոտ այդ թվերը նու գոնե մնացել են նույնը, հա, մեր դեպքում թվերը սկսել են աննորմալ ձևի աճել, դրական իմաստով աննորմալ, հա, եվ այս էր են հիմնական գործողությունները, են հիմնական ճանապարհը, որը մենք անցել ենք, ստեղ ուզում եմ ասել շատ կրիտիկական կարևոր է այս փուլը, երբ որ մենք ունենք product, ով ինչն է խնդիրը իր բալևոյ տոշկեն եւ ինչպես պետք է իմպլեմենտացնել այդ մարդու խնդրին, հարցին դարմանանելու process-ը, եւ խնբերը, թիրախային լսարանները, նշանները, ենթանշանները, համապատասխանաբար ինչ չանել էսի որպես այնպես ասած ոդնի, որպես հիմնական եւ խնդիրները թիրախային լսանի լուծման մեջ, եւ համապատասխանաբար ոնց կարելի է լուծել։ Այս ճանապարով գնալուց ես ձեզ երաշխավորում եմ, որ ցանկացած բիզնես, ցանկացած կրիտիկական իրավիճակում դատապարտված է արդյունքի, դատապարտված է հաղթանակի։ Ինչն է կարևոր, ամենակարևորը պետք է գործընկերոջ հետ փոխադարձ, շատ սերտ աշխատանք, երկրորդը կարևոր է ընկերոջ, այսպես ասած, գործընկերոջ վստահությունը, երրորդը կարևոր է պրոֆեսիոնալ թիմ եւ պրոֆեսիոնալ մոտեցումներ լուծմանը, եւ չորրորդը, որ շատ կարևոր է, դա նվիրվածություն աշխատանքին։ Ստեղ բաներ կան, որոնք որ հնարավոր է շտկել, օրինակ պրոֆեսիոնալությունը, որովհետև օրինակ այս ամեն ինչի մասին շատ ավելի դետալային եւ շատ ավելի, ասենց ասած, խորքային մեր դասընթացների ու սեմինարների ժամանակ ենք խոսում, եւ ամենակարևորը, օրինակ, եւ կարևորներից մեկը, օրինակ, գործընկերոջ
բացարձակ վստահությունը։ Դա արդեն գալիս է թիմից, դա արդեն գալիս է ժամանակից, դա արդեն գալիս է, թե դուք որպես մասնագետ ոնց ձեզ կդրսևորեք, ոնց կկարողանաք ցույց տալ, որ դուք իսկապես այն մասնագետն եք, որին որ փնտրել է ձեր գործընկերը, հա։ Այստեղ մի հատ էս փոքր ռիմարկա անեմ, որ սենց ասեմ, մեր թիմը համալրվում է, մեր թիմը հիմա այն փուլում է, որ մենք անընդհատ նոր-նոր մասնագետներ, նոր մարդիկ ենք ներգրավում, փորձարկում։ Այս պահին էլ հիմա մեր թիմում կան 3-4 հոգի նոր մասնագետներ, ում նոր ենք ներգրավել, կարելի ասել սենց աշխատանքային փորձարկման փուլում են, եւ վստահ եմ, որ իրանք այս տեմպերով որ աճում են եւ հիմա իրանք նայում են, վստահ եմ, որ իրանք այս տեմպերով աշխատելուց իրանք կարողանան ցույց կտան, կապացուցեն, որ իրանք այն մարդիկ են, ովքեր որ պետք է լինեն մեր կողքը կռվի պատերազմի ժամանակ, այս ինտերնետում, այս մարքեթինգում, ու մենք իրանք որպես զինակից, լիիրավ զինակից արդեն կվստահենք 120%-ով, եւ ոնց որ այս ամեն ինչի վերջնական փակելու համար մեզ պետք են թվեր, մեզ պետք են հստակ չափելություն, մեզ պետք է ապացույց, մեզ պետք է ապացույց այս ամեն ինչի, որ իմ ասածը օծ չի, հա։ Լիան ասում է, ինչ թափուր հաստիկ կա։ Լիա ջան, շատ թափուր հաստիկների մասին սենց ասեմ, եկեք գրեք մեզ, գրեք մեր էջին, կասեմ, կամ թե կուզ գրեք ինձ, ես ձեզ փորձեմ օգնել թափուր հաստիկի մասին։ Թափուր հաստիկ որպես այդպեսին չկա, մեզ անընդհատ մասնագետներ են պետք, անընդհատ մենք թիմը կատալոգորձում ենք, մեծացնում ենք, որովհետև հաճախորդները, գործընկերներն անընդհատ թազա խնդիրներ են դնում մեր առաջ, թազա չելենջներ են դնում, հիմա նոր նախաձեռնություններ ենք, նոր ներգրավվածություններ ենք ունենում, որի արդյունքում որ մեզ օրինակ ավելորդ օգնող ձեռքը երբեք չի խանգարի, այնպես որ այդ մասին եկեք սենց չխոսենք։ Ես ընդամենը կասեմ, որ այն մարդիկ, ովքեր որ մեր դասընթացներին մասնակցում են, սովորաբար ոնց ալին դասընթացներին մասնակցողներին, սենց ոնց որ սեպարացիա եմ անում առավել ակտիվներին, առավել աչալուրջներին եւ առավել լավ արդյունք ցույց տվածներին, առաջինը ես եմ աշխատանքի առաջարկանում, եւ երկրորդը մենք ունենք լիքը գործընկերներ, ովքեր ամեն ասու տվածորն ասում են, արդ մի հատ դիջիտալ, լավ խելքը գլխին դիջիտալ մարքետոլոգ չունես քո մոտ, ուղարկի իմ մոտ աշխատի, կամ մի հատ լավ մասնագետ տուր քո մոտից։ Ես իհարկե այդպես խոսություն եմ անում եւ իմ թիմին երբեք չեմ տալիս ուրիշին, բայց դասընթացների անցնելուց հետո լավ մասնագետներ, ովքեր որ ունեն աշխատանքի կարիք, իհարկե իրանց բան ենք անում, էլի ուղղորդում ենք, եւ պետք է ապացույց, ժողովուրդ, եկանք ապացույցի փուլին, եկանք այն պահին, որը որ ես սիրում եմ, հա, եւ տդմ, ես ուզում եմ ձեզ ցույց տամ այս սքրինշոթը, տդմ, եսի հետ իմ ասած տդմնա, տեսեք, մարդ, ապրիլ, մայիս, հունիս, հա, եւ հեսա մենք կդիտարկենք նաեւ բենչմարկինգը, ստեղ օրգանիկ եւ գովազդային հրապարակումներն է, եւ տեսնում ենք, որ մենք մարտ ամսին ունեցել ենք շատ մեծ գովազդային բյուջեի ծախս, շատ մեծ, հա, բայց մեր արդյունավետությունը մարտ ամսին, հիշում եք, այդ տոտալ լոկդաունն էր, եւ մենք ինչ էինք անում, մարտ ամսին դնում ենք պրոդուկտը, դնում ենք, ասում ենք, եկեք կովիդ կաթիկ լավ սենց պուշա, եւ մարտին այդ ողջ պրոցեսներն իրականացնելուց տեսնում եք, որ մարտի վերջին սենց փորձնական թեթև տեստեր ենք արել, նույնիսկ գովազդով, տեսեք, այս գովազդով ուժեղացրել են կոնկրետ հրապարակումը, պիկա ունեցել մինչև 200,000, եւ բաբշե գովազդ չեն կարել տվյալ հրապարակումը, եւ տեսել ենք, որ իր օրգանիկ պիկա ունեցել, տեսնու եք, չէ՞, մաուսը այս հատվածը, եւ համապատասխանաբար գնացել ենք պիկի, գնացել ենք օրգանիկ ռիչերի աճին, օրգանիկ ներգրավվածության աճին, եւ համապատասխանաբար միջին օրգանիկ ներգրավվածությունը, տեսեք,
114,000 organic ներգրավվածություն ենք ունեցել այն դեպքում, երբ որ մեր էջը սպայն ունի 44,000 like, 44,000 follower. Այսինքն մեր էջի follower-ներից կրկնակի ավել ներգրավել են մարդիկ օրգանիկ առանց փոխտալու։ Մենք sense փոքր դուզիկ 5 կամ 10 դոլար գովազդ ենք միացրել վրան։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ խիստ ներգրաված, խիստ թիրախային լսանների հետ ճիշտ աշխատելու արդյունքում մենք ունենում ենք սիներգետիկ էֆեկտ, մենք ունենում ենք ֆանտաստիկ էֆեկտ։ Այս հենց այսօրվա սքրինշոթա, հենց այսօրվա պրեզենտացիան հավաքել եմ, այս վերջի հատվածը հավաքել եմ հենց նոր, եթեր մտնելուց անմիջապես առաջ, հա։ Ուզում եմ մի հատ կիսվեք ձեր տպավորություններով, մի հատ զրոից 100 բալով եկեք գնահատեք, բաբշե ոնց է գնահատում այս արդյունքը, այս ցուցանիշը, որը որ մենք կարել ենք, որովհետև ես հետո այս վիդեոն նաև ցույց կտամ թիմի երեխեքին, այսինքն իրանք հիմա, հա, իրանք հիմա նայում են իրանցից ոմանք։ Ես կուզեմ, որ ցույց կտամ ու նաև ցույց կտամ ֆիդբեքերը, որ որքանով է իրանց սենց ասած աշխատանքը, որքանով հետաքրքիր էր հենց ոլորտով հետաքրքրված մարդկանց, որտեղ ասում եմ, մենք ունեցել ենք վաճառքների աճ ապրիլ-մայիս ամիսներին, մենք ունեցել ենք վաճառքների աճ, դրա համար ժող էս ինտերնետը գնում գալիս է, մի վարկյան, իմ մոտ ցույցա տալի, որ ինտերնետը ստաբիլ չի։ Դե ուզում եմ մի հատ, ախար գնահատեք էլի մի հատ, ասենք չգիտեմ, մեկից 100 միավորով մի հատ ասեք, սենց նման ցուցանիշ ոնց ա եղել, որովհետև իսկապես ինքը լավ չուղորդեմ։ Okay, մի գնահատեք, չգնահատեք։ Եվ ռազուշ թվերին հասավ, ես ուզում եմ ցույց տալ նաև օրգանիկ ցուցանիշների միջին աճը, հա, բենչմարքը։ Օրգանիկ, այս օրգանիկ նույն դիագրամն է, բայց օրգանիկը բենչմարք արա, այսինքն օրգանիկը մարտ, ապրիլ, մայիս եւ հունիսի մինչեւ այսօր 10-ը, այս 3 ամիս 10 օրը համեմատած նախորդ 3 ամիս 10 օրվա հետ բենչմարկ արած 2317 last period-ն է եւ 15592 ներկայիս period-ն է, ներկայի ժամանակահատվածն է։ Սա իմ կարծիքով շատ մեծ ձեռքբերում է, ու էլի եմ ասում, այս ձեռքբերումը ոչ թե պատահական ա եղել, կամ այս ձեռքբերումը ոչ թե եղել ա նրա շնորհիվ, որ մենք կարողացել ենք ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվել, այլ այս ձեռքբերումը սիստեմատիկ աշխատանքի, սիստեմատիկ եւ պլանավորված գործողությունների, պլանավորված արդյունքների վերլուծության արդյունքում հաստատվել, այսինքն ըստ էության ես ձեզ կարող եմ ցույց տալ կորդինալ հակառակ պատկերը այլ էջերում, որտեղ որ ուղիղ վաճառքներ են շարունակվել անել, հա, եւ այս սկզբունքով, այս կտրվածքով էլ եմ ասում, որ իմ համար շատ իսկապես ոգևորիչ է, որ մենք կարացել ենք սենց ցուցանիշներ հասցնել։ Իհարկե ունենք նաև սովորական ցուցանիշներ, այն չի, որ բոլորը նույն ճանապարհով են գնացել, որտեղ բոլորի դեպքում սենց ասեմ, հետաքրքիր բան է իր ասում Հայկանուշ ջան, բայց սենց ասեմ, իրականում խնդիրը ինչումն է կայանում, խնդիրը կայանում է նրանում, որ
կան բրենդեր, կան բիզնեսներ, որոնք ունեն մեծ պոտենցիալ։ Եվ այդ մեծ պոտենցիալը չօգտագործելը եւ գործիքակազմը չօգտագործելը ըստ էության շատ մեծ սխալ է։ Ու ասեմ, ինչն է խնդիրը, ինչն է պատճառը։ Նախ ամենաառաջինը, օրինակ, ռեցեպտներ, մարդիկ մտածում են, բա լավ, ես ոնց նկարեմ ռեցեպտներ։ Մենք այդ հարցի լուծումը գտանք շատ հեշտ, պարզապես բանակցությունների արդյունքում մենք կարողացանք Յանային խնդրել համոզել, որ ինքը տեսանյութեր նկարի, որը որ շարունակում էր նկարել հերկուսի համար, տեսանյութեր նկարի հատուկ մեր համար։ Իհարկե, այդ ամեն ինչը փող արժե, բայց փող արժե նաև վաճառքը, փող արժե նաև վաճառքի արդյունքը, փող արժե նաև գովազդը, այո։ Voice message-ները, ասում եմ, ինքը հանճարեղության աստիճան պարզա, որպես լուծում, ինքը փող չարժե, բայց ինքը արժե աշխատանքի փորձ, որ ոնց կարողանանք այդ բանը դելիվր անենք մարդկանց, ոնց կարողանանք առանց մարդկանց զզվծնելու հասցնել այդ ինֆորմացիան։ Երրորդ կարևոր բանը ֆիթնես վիդեոները, բոլորն անում էին ֆիթնես վիդեոներ, բոլորը։ Նախ անսպասելի է, որ անի պրոդուկտը անում է ֆիթնես վիդեոներ։ Երկրորդը մենք օգտագործեցին կոբրենդինգի ուժը, Gold's Gym-ի ուժը, Gold's Gym-ի տրեյներների ուժը, հա։ Եվ երրորդ, որ էլի կարևոր էր, մենք այդտեղ ռեսուրսներ դրեցինք, մենք գնացինք վիդեո նկարեցինք, մոնտաժ արեցինք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր երեխեքին, որ օրինակ մասկեքով ու ձեռնոցներով 2-3 ժամ կանգնած այդ վիդեոներն էին նկարում։ Ու օրական 2-3 ժամ ո՞ն է, առավոտից գնացել էին, իրիկունը նորեկել են, ես անձամբ չեմ գնացել, բայց ասում եմ, սենց մեծ շնորհակալություն այդ թիմին, որ իրանք սենց ինքնամոռած այդ գործի մեջ էին, որովհետև իրանք գիտեն, որ անում են ճիշտ բան, ճիշտ լուծում, ճիշտ գործողություն։ Սենց երևի այսքանը, ու շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ այսօր եկաք ու այս բանին մասնակցեցիք։ Այսօր մեր այս սեմինարին, վեբինարին մասնակցեցիք, որովհետև իմ համար ասենց ասեմ շատ կայֆա, որ ես կարողանում եմ իմ փորձը եւ իմ գիտելիքները փոխանցել մարդկանց։ Ես էլի ասեմ, որ հիմա Smartology-ում մենք ունենք շատ ակտիվ դասընթացային փուլ, մոտակա դասընթացային SMM սկսնակների համար ինքը, ասում եմ, ֆանտաստիկ լուծում է եւ իր գործիքակազմի մեջ բոլորովին նոր գործիքներ են, բոլորովին նոր բաներ են, ինչ որ նախկինում չեն կարել, որովհետեւ փաստենք, որ ինտերնետի ենթակառուցվածքը փոխվել է, ու այդ ենթակառուցվածքի այդ ենթակառուցվածքի առումով շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք տալ մարդկանց բուն ինֆորմացիան, եւ էլ եմ ասում, եթե հետաքրքրված եք, գրեք, աուդիո հեքիաթները ManyChat-ով ենք անում։ Լիա ջան, ասեմ մանակ, որ մենք շուտով ունենալու ենք նաև ManyChat-ի դասընթաց, եւ ասեմ, որ մենք այսօր Smartology-ին հանդիսանում ենք ManyChat-ի միակ educator partner-ը Հայաստանում, մենք official ManyChat-ի կողմից ունենք սերտիֆիկացիա, վերիֆիկացիա, որ մենք կարող ենք դասընթացներ անցկացնել ManyChat-ի, ManyChat-ի agency partner ենք։ Եկեք տալ ցույց տամ, էլի։ Տենց ոնց որ մի վարկյան, սորի, հիմա մի հատ
Ես desktop-ս share-ում եմ։ Հիմա իմ screen-ը տեսնում եք, ManyChat-ի agency partner բաժինն է, այստեղ ասում է թե ոնց կարող են partner դառնալ եւ agency partner list-ն է։ Եվ agency country, եկեք նայենք Հայաստան, էլի Արմենիա, հա։ Այ Ukraine-ը չէ, Ukraine-ը չենք ուզում, sorry։ Armenia. MCG agency-ն, մեր agency-ն է, որի հիմնադիրն եմ հանդիսանում ես, որը որ հենց իրականացրել է անի product-ի առաջխաղացումը, Smartology-ն, գիտեք, Smartology-ն այն է, որով որ հիմա մեր դասընթացներն ենք անում, էլի հիմնադիրը հանդիսանում եմ ես, Achigo-ն մեր գործընկերներն են, Միքայելենկեն, ովքեր որ տենց շատ թույն ֆանտաստիկ թիմ են ու իրանք էլ են ManyChat-ով լավ խորացած։ Այսպես, այսինքն, ըստ էության, ManyChat-ի մասին մենք շատ ավելին գիտենք, քան երևի ուրիշները Հայաստանում, ու դրա մասով հատկապես էլ եմ ասում, դասընթացի մասով, այս agency partner-ներն էին, այսինքն, այս են ընկերություններն էին, որոնք որ այսպես ասած, որպես գործընկեր հնարավորություն ունեն ManyChat-ը ներկայացնելու, բայց մենք որպես educator հնարավորություն ունենք սովորացնելու, հա, իրավունք ունենք, խոսքը դրա մասին է։ Եվ ասում եմ, մեր դասընթացների digest-ը հավաքածուն Ինեսան հավաքել էր, այսա ներկայացրեց։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր որ այսօր մասնակցեցին մեր վեբինարին, հուսով եմ ձեզ օգտակար էր, հուսով եմ ձեզ հետաքրքիր էր, հատկապես նրանք, ովքեր որ Երևանի ու մարզային դիսկրիմինացիայից չեն նեղում եւ մարզերից են, ժողովուրդ գրեք մեզ, ձեզ շատ հետաքրքիր, լավ, եկեք սենց կոնկրետ առաջարկ անեմ, հա, ես չգիտեմ հաշվապահությունից ինձ կգյուլեն թե չէ, բայց ես կարող եմ սենց բան առաջարկել իմ կողմից, նույնիսկ եթե դա տենց չլինի, ես առաջարկում եմ բոլոր այն մարդիկ, ովքեր այս վեբինարը նայեցին, ովքեր որ ուզում են SMM0-ից մասնակցեն, որը որ դասընթացը երկու շաբաթ է տևելու, որոշակի մեթոդիկայով դրա մասին կամ էր կայքում եւ edge-ում տեղադրած, դա կարդացեք, նայեք, դրա մասին չեմ ասում, բայց դասընթացի արժեքը, եթե չեմ սխալվում, 65,000 դրամ է։ Բոլոր նրանք, ովքեր որ կմասնակցեն, ուղղակի 20,000, մի հատ 20,000 դրամանոց նվեր եմ ձեզ տալի, այսինքն 20,000 դրամ, պրոստը տոկոս մոկոս չէ, 20,000 դրամ կլոր զեղչ կանեմ ձեզ, չգիտեմ, հաշվապահությունից ինձ երևի կգյուլեմ, որովհետև գնագոյացման մասով պատասխանատու է մեր հաշվապահը Վահեն, ու հաստատ հեսա, չգիտեմ, այս թեման իրան հենց հասնի, միտինգ է սկսվելու, բայց ես այդ պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա, 20,000 դրամ մարզերից, խոսքը վերաբերում է մարզերից, ժողովուրդ, եթե Երևանից եք, եկեք գրեք, մի բան կմտածենք, խոսք եմ տալի, բայց մարզերի դեպքում, եթե մարզերից եք, ռեալ տենց առաջարկեմ անում, վսյո, ինձ թվում է հետաքրքիր է, մի երկու շաբաթով գնանք մարս, ժող, հասկացեք, որ խնդիրը հետևյալում է, որ ուզում եմ, որ անպայման մարզից հատկապես ակտիվ երիտասարդները ներգրավեն պրոցեսին, որովհետև ինքը ապագան է, ու ես օրինակ ինձ պատկերացնում եմ, որ ես կոմպով ինչ-որ դիլիջանում միտեղ, մի guest house-ում կամ մի բալկոնում նստած, ես աշխատում եմ ու աշխատում եմ շատ փող, աշխատում եմ պրիատնի ու աշխատում եմ լավ, ու ապագան ինձ թվում է տենց է լինելու, ու մեր մասնակցությունը, մեր գործը հենց դրան է տանում, դրա համար, այո, դասընթացներն առցանց են լինելու, ժողովուրդ, լինելու է online, լինելու է հենց այս վեբինարի կաբինետով, get response-ով, նու հենց այս կաբինետով չէ, ամեն վեբինար ունի իր ունիկալ կաբինետը, նաև ունենալու ենք որոշակի խմբեր, սենց process-ը սենց է, նաև,
լինում է որոշակի խումբ, այդ խմբում հավաքվում են 3-4 հոգի, ամեն խումբ ունենում է իր անհատական թիմ լիդը, որը լինում է մեր agency-ի երեխեքից մեկն ու մեկը, ինչի համար, որովհետև լինելու են հանձնարարություններ, լինելու են գործնական աշխատանքներ եւ ասենց ասած թիմի ներսում, նաեւ դասընթացի ներսում լինելու է որոշակի մրցակցություն, հենց առաջի դասից ամեն մեկ ունենալու է իր ուղղվածությունը, որոշելու է իր ուղղվածությունը, իր եւ դասընթացի ավարտին ամեն մեկը սեփական փորձով, սեփական ձեռքերով ստեղծելու է իր ընկերության առաջխաղացման ռազմավարությունը, թիրախային լսարանը, կոնտենտ պլանը, աշխատանքի գործողությունների պլանը, չեքլիստերը, որով որ ունենալու է պատկերացում, թե սեփական բիզնեսի SMM-ը, երբ որ զրոյից սկսում ենք զապուսկացնել, ինչա պետք անել։ Դրա համար ասում եմ, ինքը շատ ունիկալ է եւ տենց սովորական պրոստը դասընթացային ֆորմատներից մենք դուրս են գալիս։ Այն առումով, որ վեբինար դասընթաց լինում է ու համապատասխանաբար աշխատանքը արդեն լինում է ուղված կոնկրետ քո բիզնեսի, կոնկրետ քո բիզնեսի ոլորտին, հա, դրա արդյունքում դու վերջում ունենում ես նու, ասենց ասեմ, քննությունն էլ, կարելի ասել պաշտպանությունն էլ լինում է հենց այն աշխատանքը, որը որ քո իսկ բիզնես էջի համար ես դու անում։ Դասընթացը սկսվելու է Կարինե ջան ամսի 15-ին, Նայրա ջան, ձեզ շնորհակալություն մասնակցելու համար, ես իսկապես իմ համար կրիտիկական կարևոր է, որպեսզի ես իմ գիտելիքները, մեր թիմը, մեր գիտելիքները, մեր փորձը փոխանցենք։ Իրականում ինտերնետ մարքեթինգը ըստ էության ինձ գիտելիք է, որ միշտ հասանելի է, բոլորը կարող եք հենց հիմա Google-ում voice տակ եւ գտնեք ձեզ անհրաժեշտ ինֆորմացիան, բայց շատ կարևոր է հետեւյալը, որ այդ ինֆորմացիան ոնց պետք է իմպլեմենտացնել, ոնց պետք է օգտագործել, ոնց պետք է տեղադրել, ոնց պետք է առաջ խաղացնել հենց հայկական շուկայի կամ հենց այն շուկայի համար, որը որ ձեզ ա պետք, որովհետև ստանդարտ tutorial-ները բոլորը գիտեն, հա, մեքենա վարելու կանոնները բոլորը գիտեն, բայց բոլորը գնում են եզդայի։ Ես համարում եմ, որ մեր դասընթացները հենց այդ տեսական եզդան ա, որը որ տեսական եւ գիտելիքները միասին իրար հետ միավորվում ա եւ այդ համակարգը սկսում ա շատ լավնի աշխատել։ Դասընթացներն ասի, որ կարնե ջան, սկսում են ամսի 15-ից, եթե հետաքրքրված եք, պրոստը գրանցվեք, ժողովուրդը կզանգեն կամ գրեք մեր էջին, կամ գրեք ինձ, կապ չունի, ինչ որ մի ձև կապ տվեք, համապատասխանաբար կուղորդենք, կասենք։ Իհարկե, Լիա ջան, ցանկացած հարց կարող եք տալ, հենց վեբինարի ֆորմատը ենթադրում է, որ ես պետք է պատասխանեմ հարցերին։ Ուղղակի շատ խոսալուց կոկորդս ցավում եմ, համի ու հոտը, հոտառության զգացումը կորցնում եմ, ջերմությունս բարձրանում է ու տենց ավտոմատ իմ մոտ տպավորություն է, որ ես հեսա ինքնա մեկուսանալու եմ։ Մինչ Լիան հարցը կգրի, ես մի քանի էլի հետաքրքիր բան ասեմ։ Իրականում Smartology-ն որպես այդպիսին հիմնադրվել է 2016-ին, ինչի համար, որովհետև այն 2014-ից MCG Agency-ն կա գործում է եւ 2014-ին, երբ որ agency-ն հիմնադրեցինք, մենք ունեինք խնդիր անընդհատ կադրեր մարդիկ ավելացնելու եւ մարդիկ պատկասում եք 2014-ին մարդիկ գալիս էին, մեր մոտ 2 ամիս սովորում էին, աշխատում էին, սովորում էին, համապատասխանաբար գնում էին ինչ-որ մեկի Facebook-ն էին անում, իսկ 2014-15 թվականներին Facebook վարելը այդ ցենց ասած սուպեր գերոյի գործեր ու համապատասխանաբար մենք ունենք հոսքեր, մասնագիտական հոսքերի շատ կտրուկ բան ու մի օր իմ համահիմնադիրներից մեկի հետ, իմ լավ ընկեր Արսեն Սութանյանի հետ, տենց խոսք եղավ, ասեց, ախպեր, դարել ենք տրեյնինգ ցենտր, ասի, ոնց, տրեյնինգ ցենտր, եկեք բացենք ու տենց Smartology-ն հիմնադրվեց, հետո ինքը ունեցավ որոշակի աճ, վերելք, հետո որոշակի, այսպես ասած, պասիվ ժամանակաշրջան սկսվեց, հիմա արդեն մեկ տարուց ավելա, ոնց որ երկրորդ շունչն է ապրում Smartology-ին, ընդհուպ մինչև լոգոն ռեբրենդ արեցինք, ընդհուպ մինչև գործողությունները, մոտեցումները փոխեցինք եւ տենց ինձ հետ հետաքրքրում է հնարավոր է բիզնես էջի բոլոր մեսիջներ
մեսիջներին, որոնք շուտ վայեն, SMM ուղարկել, որը կհայտնվի օրինակ էջի ռեբրենդինգի մասին։ Ոչ, Լիա ջան, հնարավոր չի, հին հրապարակումներին հնարավոր չի ուղարկել, սակայն այն պահից, որ դուք ինտեգրեցիք ձեր այսպես ասած մենի չաթը կամ չգիտեմ այլ չաթի համակարգ, հա, բոտ կոնստրուկտոր, այդ պահից հնարավոր է ուղարկել բոլորին, ովքեր գրել են, կապչումի ինչ սկզբունքով են եկել ձեզ գրել, բայց կարող եք ուղարկել բոլորին դրա մասին ինֆորմացիա։ Դրա համար օրինակ հետաքրքիր case ասեմ, հենց այս պահին կարող եք դիտել, նայել, փորձարկել, ինչ ենք անում, դրա մասին նաև ասենց որոշակի case ունենք, մեր լավ գործընկերն է նաև reincarnation Roland-ը, և մի հետաքրքիր case ունեցանք, որ ուներ երկի պրիմերա, և մեր խնդիրն էր, որպեսզի երկի պրիմերան լինի ասենց բումով, հա, ու մարդկանց ինչ ասացինք, նախ երկի թիզինգները դրինք ասացինք, որ շուտով պրիմերա լինելու, այն ժամանակ նույնիսկ YouTube-ում և Facebook-ում չկար այդ պրիմերայի հնարավորություն, այս վերջին մի տարվա feature-ները, որոնք որ նոր են ավելացել, և մենք ինչ արեցինք, ասացինք երկի պրիմերա լինելու, այս ինչ օրը, դրա համար բաժանորդագրվեք, որ քեզ առաջին ուղարկենք հղումը, YouTube-ում տեղադրեցինք ռոլիկը, ռոլիկի լինքը սարքեցինք, բան, մենակ լինքով, մենակ հղումով, և եթե չեմ սխալում, մոտ 10,000 բաժանորդագրված կար, իրանց մի անգամից ուղարկեցինք, և պատկերացնում եք 10,000-ից մոտ 8,000-ը մի անգամից բացեցին ու սկսեցին այդ ռոլիկը նայել YouTube-ում, մի անգամից այդ ռոլիկը հենց առաջի կես ժամվա մեջ մի անգամից մտավ YouTube-ի տրենդեր, այսինքն մենք նախապես պատրաստեցինք մեր լսարանը, այսպես ասած, կոնկրետ իրադարձության համար, պարապունքները, Կարնեջան, սենց ասեմ, առանց այն էլ մենք համարյա երկու ժամ եթերում ենք, ուղղակի կոկորդս քերվում է, դասընթացների պարապմունքները ասում եմ օնլայն է լինելու, դասընթացի օրեր են լինելու, շաբաթական 3 օր, 2 ժամ հանդիպելու ենք, նո 1.5 ժամ, բայց փորձում եմ ասել, որ 2-3 անթատ շարունակելու ենք պրեզենտացիա խոսալ թեմայով, լինելու է նաև հանձնարարություն, լինելու է նաև ընդհանուր պլատֆորմ գրուպա, որտեղ որ բոլորը լինելու են, իրենց հանձնարարություններն են տալու, փոքր ենթախմբերի ենք բաժանելու մարդկանց, որոնք որ ենթախմբերով ունենալու են իրենց team lead-ը մեր գործակալության MCG երեխեքից մեկից, ով հետևելու է ու կազմակերպելու է ու իրանց ուղորդելու է, խորհուրդ է տալու իրանց դասընթացների անցկացման մասով, դասընթացը 6-րդ դասը, այսպես ասած, լինելու ավելի ամեն մեկի իր նախագծի պաշտպանությունը, նաև որոշակի քննություն հարցաշարով, մենի չաթով իդեպ սարքած, բոտով սարքած հարցաշարով, որի վերջում արդյունքը ունենալու են, ու այդ արդյունքը լինելու է շատ օբյեկտիվ, որովհետև հարցերն լինելու պատասխանը ճիշտ պատասխանեցիք, ճիշտ արդյունք, սխալ պատասխանեցիք, սխալ արդյունք, գումարվելու է, ձեզ վերջում տրվելու է սերտիֆիկատ, ձեր հասցենք, ասեք մենք ծրարով իրանց կուղորթենք, կուղարկենք, ու տենց մնացած մանրամասների համար էլ, եթե գրեք էջին, մերոնք բան կանեն, կուղորդեն, կոգնեն, կաջակցեն։ Լավ, շատ շնորհակալ եմ ձեզանից, որ այսքան ժամանակ ոնց որ մեր հետ էիք, իսկապես շատ ոգևորիչ էր ու հետաքրքիր էր, այն մարզերի ժողովուրդ են 20,000 դրամը չեք մոռանում, առողջ եղեք, տնից դուրս գալուց դիմակները դրեք, հաջողություն, հարց լինի գրեք, մեր Smartology էջում միշտ հասանելի ենք, պակա։